Ողջույն բոլորին, այսօր միասին կգործենք այս նախշը, որը կոչվում է շան թաթիկ կամ ճիտիկի ոտք, այդպես էլ են ասում։ Ես այս նախշով գործել եմ այս սարաֆանը մանկական, և այս սարաֆանը ձեզ ցույց տալու համար հարկավոր է այս նախշը, որպեսզի դուք ձեզ մոտ գրանցեք, ինչպես պետք է գործել, ինքը բավական հեշտ է, որպեսզի շարունակենք միասին գործել այս սարաֆանը։ Ես ձեզ արդեն ցույց եմ տվել սա, ես մի քիչ փոխել եմ սա, և ձեզ հիմա ցույց կտամ փոխված տարբերակը, այստեղ ավելի շատ եմ ես թողել, քան իրականում կա, իրականում այս նախշը ինքը մի քիչ ավելի այսպես ցածր է։ Եթե ձեզ հետաքրքրում է, թե ինչ աշխատանք եմ ես անում այստեղ դիզայնի վերաբերյալ, ես ալիք ունեմ, և այդ ալիքի հղումը կտեղադրեմ այս տեսանյութի ներքևում, եթե հետաքրքրի կարող եք նաև բաժանորդագրվել, և եթե ցանկանաք ես նման աշխատանքը ցույց տամ ինչպես են անում, կարող եք դա էլ գրել կոմենտում, ես ցույց կտամ։ Այս հիմա այս նախշին վերաբերյալ, այս նախշը ինքը բաղկացած է, շատ հետաքրքիր է, 12.5 օղակից, ինքը ընդհանուր այս երկու նախշը իրանից պարունակում է 25 օղակ, դա համար ես հիմա չեմ կարողամ հստակ ասել, եթե դուք ցանկանաք, որ ուրիշ չափս գործել, պետք է ամեն նախշի համար հաշվարկեք 12 օղակ, և եթե քանի նախշ պետքա անեք, այդքան գումարեք ևս մեկեր, չէ, ամեն երկուսին գումարեք մեկ, որովհետև այդպես է լինում, 12.5 ինքը, ամեն երկու նախշին, ոչ թե 24 եք հաշվելու, արդեն 25, ևս երկու նախշին, արդեն դա մի փոքր բարդ է, ես հետո սխեմա գծեմ, որպեսի ձեզ ցույց տամ, բայց սա արդեն ես կասեմ ձեզ, որը քանի օղակ պետքա հավաքեք այս սարաֆանի համար։ Ես այստեղ հավաքել եմ 27 օղակ, 25-ը մեր նախշի համար, և 2-ը անկյունների համար։ Նախշը ինչպես ենք գործում, առաջինը հանում ենք, գործում ենք 5 ուղիղ, բայց մինչև նախշը գործել է, մենք ամբողջությամբ երկու շարք գործենք, մեկ շարք ուղիղ, մեկ շարք թարս, որպեսզի ավելի պարզ երևա, այս շարքը գործենք ամբողջությամբ ուղիղ, և հաջորդ շարքը ամբողջությամբ թարս, որպեսի մի քիչ այստեղ բարձրանա և երևա մեր նախշը։ Գործենք ինքնուրույն և վերադառնանք, հիմա այս շարքը ավարտում ենք ուղիղ, սա գործում ենք թարս և վերադառնում, ահա գործեցինք մեկ շարք ուղիղ, մեկ շարք թարս, հիմա նախշը, գործում ենք 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, վերցնում ենք թել, և 3-ը միասին գործում ենք ուղիղ, ևս թել, գործում ենք 9 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, կրկին թել ենք վերցնում, 3-ը միասին ուղիղ, ևս թել, և 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, և
վերջին։ Հաջորդ շարքը գործում ենք այնպես, ինչպես որ կա, ամբողջը գործում ենք թարս։ Մեր թելերը գրկին գործում ենք թարս։ Այս նախշը կարող եք օգտագործել նաև թևերի համար, ամբողջ թևը սա լինի կամ որոշ հատված կամ ընդհանրապես տեսել եմ ես ամբողջ թևը շատ գեղեցիկ էր, կարող եք նաև թևերի համար էլ օգտագործել, արդեն ձևավորվում է մեր այսպես երկու անցք, հիմա առաջինը հանում ենք, սա մեր երրորդ շարքն է, 1, 2, 3, 3 ուղիղ, այս անկյունույնը չենք հաշվում, նախշը սա է, հիմա երկուսը միասին պետք է գործենք դեպի աջ, քանի որ այստեղ չենք կարող գործել, մեր ուղիղը նայում է դեպի այս կողմ, մենք պետք է այսապ տեղափոխենք դիրքերը, և երկուսը միասին գործում ենք ուղիղ, թելենք վերցնում, 1, 2, 3 ուղիղ, գրկին թելենք վերցնում, և երկուսը միասին արդեն դեպի ձախ, այս դիրքը մեզ համար շատ հարմար է, և այսպես գործում ենք երկուսը միասին ուղիղ, գործում ենք 1, 2, 3, 4, 5 և հասանք հաջորդ նախշին, կրկին տեղափոխում ենք այս երկուսը, դիրքերը և երկուսը միասին ներքևից գործում ենք ուղիղ, թելենք վերցնում, 1, 2, 3 գրկին թելենք վերցնում, երկուսը միասին դեպի ձախ, շարունակում ենք գործել, 1, 2, 3 այսքանով ավարտվեց նախշը և վերջինը, թարս կողմում գործում ենք այնպես, ինչպես որ կա, ամբողջը թարս, կվերադառնանք 5-րդ շարքում ուղիղ, ավարտեցինք 4-րդ շարքը, հիմա 5-րդը, առաջինը հանում ենք, գործում ենք 1, 2, 3, 4, 5 թելենք վերցնում, գործում ենք այս 3-ը միասին ուղիղ, նույն գործողությունը ինչպես առաջին շարքում, կրկին թելենք վերցնում, գործում ենք 9 ուղիղ, 3, 4, 5, 6, 7, 8, 9 գրկին թելենք վերցնում, 3-ը միասին գործում ենք ուղիղ, թելենք վերցնում, 1, 2, 3, 4, 5 և վերջինը թարս, հիմա հաջորդ շարքը գործում ենք ամբողջը թարս,
սա 6-րդ շարքն է։ 7-րդ շարքից սկսված մենք գործում ենք 6 շարք, ուղիղ 30 ուղիղ, թարս կողմում թարս։ Սա արդեն առաջին նախշն է։ Հիմա մենք պետք է գործենք 6 շարք, ուղիղ 30 ուղիղ, թարս, ուղիղ, թարս, ուղիղ, թարս եւ վերադառնում ենք։ Ընդամենը 6 շարք։ Ահա, գործեցինք 6 շարք։ Ես միշտ այստեղից եմ հաշվում, քանի որ եթե մեծ իրես գործում, ընթացքում մոռանում ես 6-րդ շարքն է, անընդհատ չես կարող ինչ-որ մի տեղ նշել, դրա համար ես միշտ առաջնորդվում եմ այստեղից վերջին անցքից 1, 2, 3, 4, 5, 6. Ես միշտ այդպես եմ հաշվում, ուրեմն հիմա գործում ենք հաջորդ շարքը։ Եթե ձեզ դուր չի գալիս այսքան հեռու, ինչպես որ սա է, չնայած ինձ ավելի շատ է դուր գալիս այսքան հեռու, քան ավելի մոտ-մոտ մի տեսակ ոնց որ տան շարիկներ լինեն, դրա համար ես մի քիչ ձևը փոխեցի, կարող եք այստեղ վերջացնելուց հետո երկու շարք գործելուց հետո սա անել, կամ 4 շարք հետո սա անել, ինչպես որ դուք ցանկանաք, կամ եթե ուզում եք այս տարածքն ավելի հմուտ գործողները կարող են այս արանքում մի քիչ ավելի լայն անել կամ նեղ։ Դա արդեն թողնում եմ ձեզ։ Հիմա հաջորդ շարքում առաջինը հանում ենք, գործում ենք 11 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11. Թել ենք վերցնում, 3-ը միասին գործում ենք ուղիղ։ Կրկին, թել ենք վերցնում և գործում 11 ուղիղ։ 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 և 11, վերջին ինչպես միշտ թարս։ Հաջորդ շարքում թարս կողմում գործում ենք ամբողջը թարս։ Կատարում ենք նույն գործողությունը, ինչպես որ առաջին նախշերում։ Հաջորդ շարքում գործում ենք 9 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. Փոխում ենք դիրքերը, այս երկու օղակի, երկուսը միասին ներսից գործում ենք դեպի աջ, երկուսը միասին ուղիղ։ Թել ենք վերցնում, 1, 2, 3 ուղիղ, կրկին, թել ենք վերցնում, երկուսը միասին ուղիղ դեպի ձախ, գործում ենք 9 ուղիղ, 3, 4, 5, 6, 7, 8, 9,
Հաջորդ շարքը գործում ենք թարս։ Ահա, արդեն ձևավորվում է։ Հիմա մեզ մնացել է վերջին շարքը։ Վերջին ուղիղ շարքը։ Մեկը հանում ենք, գործում ենք 11 ուղիղ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 և 11. Թելենք վերցնում, 3-ը միասին գործում ենք ուղիղ։ Կրկին թել և 11 ուղիղ։ 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11 և վերջինը թարս։ Ահա, հաջորդ շարքն էլ գործում ենք թարս։ Ահա, վերջացրեցինք, բայց հիմա մեկ շարք գործեմ ուղիղ, որպեսզի ավելի պարզ երևա մեր նախշը։ Եթե ձեզ հետաքրքրում է այդ սարաֆանը մանկական և իհարկե, որ եթե ցանկանաք գործել այս նախշով, կարող եք արդեն գրանցել, որպեսզի շարունակենք գործել, քանի որ արդեն պետք է նա ցույց տամ։ Ահա, սա մեր նախշն է, մի քիչ ես ավելի թույլ եմ գործել, քան սա։ Այսօր այսքանը, եթե կետաքրքրի դիզայնի ալիքը կարող եք բաժանորդագրվել, նաև բաժանորդագրվեք այս ալիքին, եթե ձեզ հետաքրքրում է և սիրում եք իմ տեսանյութերը։ Իսկ այսօր այսքանը, պակամ։